Հակոբյան երեք արդեն պարզ դարձավ, որ պրոֆեսոր Չարչյանի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրեցին կալանավորումը մեկ ամի ժամկետով, այսօր այստեղ բողոքի ակցիա իրականացնում առհասարակ այս տարբերակով կարծում եք հնարավոր կլինի որոշակի հաջողությունների հասնել որպեսի նրան։ Մենք պատրաստ ենք իրագործել ցանկացած տարբերակ, որը ի վերջո նպատակ կունենա արդարության, որ մենք մեր կո արդարության կոչը լսեն այս պարոնները, որ այստեղ նստած են, ու որ մեր վաստակած շատ բժիշկին ապօրենի երեք տարան կալանքի մեկ ամի ժամանակով։ Հիմա մենք սկսենք այս ֆորմատից, հետո արդեն ժամանակը ցույց կտա ոնց ենք ասում, ինչքանով է մեր ձայնը հասանելի լինելու իրենց։ Հայոց Հակոբյան, դուք ալիքները դատախազությունից ինչպեսին են նկատի ունենալով ամբողջ գործունեությունը այս երեք տարվա դատախազությունը։ 0 Պարզապես 0, սա իմպոտենտ մարմինն է այսօր, բայց քրեական գործերը դնենք մի կողմ, որ դե իրանք ինչ որ բաներ անում են, բայց ինչ նշանակում է քաղաքական գործընթացներին այս հիմնարկը, որտեղ ես աշխատել եմ 9 տարի, այսօր դարել է այս անձնավորության, որը կոչվում է Հայաստանի վարչապետ, իր գործիքը ձեռքերում։ Հակոբյան, հստակեցում կա մանդատների վերցնելու եւ ոչ դեռ որոշում չեն կայացրել, մենք դիմենք ՍԴ անպայման, ինչպես տեսնում եք բազմաթիվ խախտումներ ա եղել, բազմաթիվ վարչական ռեսուրսի հիմնական օգտագործումը եւ խորին համոզմամբ իշխող կուսակցությունը արկղների մեջ 30%-ից ավել ձայն չի ունեցել, դա փաստացի։ Իսկ այդ տեղեկությունն այդ կամ որ քոչարանական թևը մանդատը քոչարանական միգուցե դաշինքը նկատի ունեք։ Ոչ, թևն է ըստ մամուլի գրաժարվել մանդատից, սակայն վերածվող հայացքը տեսեք, դուք այդ հիմա շատ ցածր մագարտակի խոսակցներ եք բարձրաձայնում, մենք մի ուժենք, ցանկացած որոշում ենք ընդունում ենք իրար հետ եւ ցանկացած մեր որոշում լինելու է միասնական, վերցնել, չվերցնել, մտնել ու առասարակ ինչ անել, մենք դին ոչ մի այտենց նմանայ մոտիկել այդպեսի հարցեր չի քննարկվել անգամ, չի էլ կարող քննարկվել։ Պարոն Հակոբյան, տեղյակ եք, որ վարչապետի տեխնացիոն այսպես համագործակցության առաջարկներ է անում, Հայաստան դաշինքի նման առաջարկ ստացել է։ Աստվաշյանի իր կողմից մենք ստանանք առաջարկ, ինքը մեր համար դիտարկումա որպես թշնամի։ Մեր ազգի նաև։ Դուք ինչ գնահատական կարող եք տալ այն քաղաքական ուժերը, ովքեր այս օրերին գնացին եւ խոսեցին վարչապետի տեխնացիոն, ինչ կարող եք ասել։ Քաղաքական անբարոյականություն միմիայն։ Եթե դուք ով ավելի կոպի չեն չէ՞ էլի։ Եթե գնում եք խորհրդարան, ապա չեք լեգիտիմացնում նաև ողջ այս գործընթացը եւ հանձնաժողովի նախագաների կամ խորհրդարանի փոխնախագահի այսպես պաշտոնը ստանձնելու եք, թե որոշում կա, որ հրաժարվելու եք։ Դեռ որևէ որոշում չեն կայացրել, նորից եմ ասում, կախված լինի ՍԴ-ն մեր դիմումից հետո ինչ որոշումներ կայացնի եւ ինչպես կզարգանան հետագա իրադարձությունները։ Ըստ այդմ մենք կկարողացնենք մեր բոլոր որոշումները։ Մի քանի ինտրատեղամասերում վերահաշվարկ է եղել, ինչ կարող եք այս առնչությամբ ասել, մենք տեսնում ենք, որ պատճառաբանում են, թե սա տեխնիկական խնդիրներ են եղել, հոգնած են եղել հանձնաժողովի անդամները։ Տեսեք, եթե նկատել եք, կոնկրետ դաշինքի մասին եմ ասում, այնտեղը պայմանական թվեր եմ ասում, հա 4-ը 49-ը գրվելա 4, 261-ը 26, 10-ը 100-ը 10, այսինքն չի գրանցվել վերջի թիվը միայն։ Այսինքն դա նշանակում է, բայց ինքը 1-2 կարող ալնի, բայց համատարած դա նշանակում է մի բան, որ իրան գիտակցաբար այդ վերջի թիվը չեն գրանցել արցանագրության մեջ, ինչով որ դվազել է էականորեն դաշինքի Հայաստան ձայները, հետո էլ իրանք պատճառաբանում են ու դա իրանց տեղ են թողել խոսել, դա հին հնարք է, շատ հավատացեք, որ վրիպակ ա եղել, դե տենց վրիպակ տեսնենք հիմա ուր ենք հասնելու այդ վրիպակներով։ Եվ Սյունիքի ցուցանիշի վերաբերյալ իշխանության Սյունիքի ցուցանիշը, տեսեք, Սյունիքի ցուցանիշը առհասարակ առանց ամեն ինչից դիտելով, ինք ամենաբարձրն հանրապետությունով Քաջարան քաղաքը միակ քաղաքն է, որը հաղթել է գործող իշխանությանը, եւ այնտեղ քվեարկել են մեր տվյալներով շուրջ 15,000 զինվորական։ Դե հիմա դա սա հանեք ու տեսեք ինչ ցուցանիշա դառնում Սյունիքում։ Իրանց համար Սյունիքը դա սկզբունքային հարց է, որ այնտեղ իրանք անպայման պետքա տանային հաղթանակ, եւ այնտեղ ուղղորդել են, ես տեղեկություն ունեմ, որ անգամ Էջմիածինից գնացել են Մեղրի զինվորները քվեարկելու։ Ընդ որում այդ զինվորները քվեարկել են նույն զինվորները, քվեարկել են մի քանի ինտերատարածքներում։ Սրան քննության առարկա է։ Իհարկե, իհարկե։ Չէ, արդեն ես չգիտեմ, մենք հիմա դա ամեն մենք հավաքագրում ենք դեռ, որտեղ հաղթումները շատ-շատ
գիտեն, մենք չենք էլ հասցնում հիմա, մենք խմբավորում ենք, հավաքագրում ենք եւ անպայման մոտ օրերը դիմելու ենք եւ ԿՀԲ եւ ՍԴ։ Որքանով է հավանականը, որ սահմանադրական դատարանում ես չեմ կարող ասել, դիմեք դա սահմանադրական դատարանի որոշումն է դա։ Պարոն Հակոբյան, անդրադառնանք Քայքի ձայնագրությանը, ինչպես է գնում։ Որ ձայնագրության մասն եք խոսում։ Մեկ քան հայտին ձայնագրություններ կա։ Արմեն Չարչյանի մասնակցությամբ։ Եթե դուք լիովին լսել եք այդ բոլոր ձայնագրությունը, որքան որ տարածվել է։ Չէ, հիմա ես ինչքան հասկացա, տարածվել է կոնտենտից այդ անջատված ոչ ձայնագրությունը, որտեղ լիովին է, եւ վերջում ինչքան ինձ հայտնի է, պարոն Չարչյան ասում է, ում ուզում եք գնացեք Փնտրեք, անգամ եթե ուզում եք գնացեք Փնտրեք կպեին։ Ու սա ի՞նչ մի հարց է։ Հետո իմ համար անհասկանալի է առհասարակ։ Ինչու Չարչյանը։ Ինչու։ Համար ես լինեի, ինչ որ միտեղ կարող ենք, ինչ որ հասկան, որից իրականում վնաս կտային համակարգին։ Չարչյանը, ասենք, մտավորական, ես չէ, որ ես մտավորական չեմ, Ժորժ ջան, ճիշտ հասկացեք։ Վաստակաշատ բժիշկ, այսօր Իրանից կախված են շատ-շատ մարդկանց կյանքեր։ Ինչու են ես քայլին գնում, իմ համար անհասկանալի է։ Անհասկանալի է իմ համար, բայց ձեզ համար ասեմ, իրականում անհասկանալի չի, պետությունը այսօր ուզում է, այդպես կոչված պետական ապարատը փորձում է անի քաղաքական տերոր, այսինքն մարդկանց աչքերը վախացնի, այդ թվում այն մեր համակիրների, ով որ մեզ զայնա տվել։ Հիմա ինչպես է այդ 270 շուրջ հազար ձայները գոյացել, թե դրա պետք է լիներ շատ թե քիչ, բայց անգամ այդ մարդկանց իրենց փորձում են այդպես ասած աչքը վախացնել։ Այդ դեպքում ինչի են համագործակցության առաջարկանում վարչապետի պաշտոնակատարը։ Դե վարչապետը էլ իրան նշանակի, ինքն իրան նշանակի, ինչ որ մի բան առաջարկ տիանի։ Դե նա տեսակ էլի ովքեր գնացին իրան այդ ձերը սխմեցին։ Ովքեր այդ թվում շատերը գոռում էին իրանել, նա չի ասել դավաճան, ազգի թշնամի այդ թվում։ Բա ո՞նց է տենց ստացվում։ Այսինքն ի՞նչ ստացավ։ Իրանց համար աթոռի պատերազմ է սա։ Այո։ Իսկ հայրենիք դաշինք, Հայաստան դաշինքի առաջնորդը չի պատրաստվում։ Ես կարծում եմ հենց դրա կարիքը լինի, ինքը անպայման կմիանա, ինքը որևէ բանի չի խուսափում, ինչպես տեսել եք։ Ինչ կարիքը չկա, պարոն Հակոբյան, չեք կարծում։ Մենք այդպես ենք որոշել, որ դեռ առայժմ իր կարիքը չկա հաստատ։ Ես եմ շնորհակալ։